Առեղծվածային դեպք մայրաքաղաքում 3-19-40-ի սահմաններում ոստիկանության նոր-նորքի բաժին նահազանգ է ստացել Երևանի 103 շտապօգնության հերթապահ խմբից, որ գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքով Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն է տեղափոխվել մի երիտասարդ։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ վիրավորը 29-ամյա Սուրեն Առաքելյանն է, բնակվում է Մոլդովական փողոցի 44 կոտորակ 3 շենքում։ Հիվանդանոց է տեղափոխվել շենքի հարևանությամբ գտնվող ավտովերանորոգման արհեստանոցից։ Վերանորոգման կետում ոստիկաններն ու քննիչները հայտնաբերել են ինքնաշեն թմբուկավոր արտերճանակ, իսկ սեղանին 4 էջանոց նամակ, որը ինքնասպանության փորձ կատարած երիտասարդը գրել էր ընտանիքի անդամներին։ Ինքնասպանության փորձ կատարած Սուրենն ամուսնացած է, ունի 1 երեխա, հարևաններն ապշած էին, չէին հավատում, որ երիտասարդը նման քայլի է դիմել, ասում են հարգված է, կարիքավորին օգնության ձեռք մեկնող։ Հրազենային վնասվածքը Սուրենի գլխի աջ քունքային շրջանում է, նա ծայրահեղ ծանր վիճակում է, միացված է արհեստական շնչառության սարքին, փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Ազնիվ Կարապետյան, Գագիկ Շամշյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։